Չեն տարբերում իրավիճ մի իրավիճակ, որում մենք ասում ենք մեզ մի քննադատել։ Մեկ այլ իրավիճակից, երբ որ ասում ենք քննադատեք, բայց դա արեք կորեկտ։ Ասենք, կա տարբերություն էս երկու երևույթների մեջ, թե՞ չկա։ Դիկես Հասանյան, հիմա իմ գործընկերը արձագանք բաները, ձեր ելույթից հետո արձագանքեց և իմ կարծիքով ազգային ժողովի փոխնախագահի արձագանքը այդ արձագանքին ճիշտ է, եւ ոնց որ թե դուք եք համաձայնվում, որ ճիշտ է, որտեղ ասիք ձեր պատմավորին ասեք, բայց եթե ձեր նկատմամբ այդ եզրույթը չի կարելի օգտագործել, ինչի՞ է կարելի քաղաքացիի նախագահի կամ պաշտոնատարանցի նկատմամբ օգտագործել։ Չէ, ես ուզում եմ հասկանամ, որտեղից է այդ երկաթի ստանդարտների մոտեցումը գալիս, ախր ես գալիս եմ նախորդին ձեր գործընկերը Տարո Սիմոնյանի հետ խոսում ենք, որ կառուցողական աշխատանք է, եկեք խրախուսենք, եկեք շարունակենք։ Դուք դրանից հետո ձեզ ինչ-որ մեկը ասել է, մի եղեք դժգոհ։ Դիկին Սամսոնյան, ես ձեզ խնդրում եմ, դուք պաշտպան ժողովի պատգամավոր եք, իր ելույթի ժամանակն է, դուք ձեր ելույթի ժամանակն ես չի, որ ձեր ամեն ասածը բոլորի կողմից ընդունելի է, խնդրում եմ մնալ դասական պատգամավորի ֆորմատի մեջ։ Մեր ասածը նորից, որպեսզի մեկ անգամ երբ ձեզ բարձրանի, մեր քաղաքացիներին բարձրանի, ոչ մեկ դեմ չի, որ դուք ունենաք կարծիք, որ այս կամ այն Պաշտոնյան աշխատում է տոտալ անարդյունավետ։ Դա ձեր կարծիքի իրավունք է, ունեցեք այդ կարծիքը, հնչեցրեք։ Դժվար է այդ նույն նախադասությունը ձևակերպել, որ հորդորում են կառավարության և քաղ ավիացիայի նախագահին անել այսինչը պարտադիրել այդ քննադատության համար, ասել հայլուն կառավարություն և սիրուն արդյունք։ Եթե դուք գտնում եք, դե եթե մեղմեն ու չի սանից, հետո մենք եք ասել փայլին դիպություն և սիրուն աղջիկ Դիկին Սամսոնյան, ու խնդրում են դրանից չներ։ Շնորհակալություն, ես կոգտ։